Ողջույն ձեզ, այսօր կպատրաստենք հավի կրծքամիս։ Սակճան, պրիվետ։ Պրիվետ։ Օգտագործելու ենք չորացած ռոզմարին, եթե կարող եք գտնել թարմը, ավելի լավ։ Համեմիսել կուրկումա, պապրիկա, կարմիր պղպեղ, սխտոր, աղենք օգտագործելու, սև պղպեղ, օգտագործել ենք գինի, չոր, սպիտակ չոր գինի, ջուր, եր սոյայի սոուս։ Հիմա ինչ ենք անում, աղենք անում, աղը բայց շատ չենք անում, որովհետև հիշում ենք, որ սոյայ ենք ավելացնելու, սոյան ինքը աղի է։ Սև պղպեղ, կարի արդեն թասի մեջ չէ ուղարկել։ Ավելացնենք մեր ռոզմարինը, սենց մի քիչ իրան ջարդենք, որ հետո խոշոր մասերը չընկնի արդեն մի տեղ մեր համեմունքի։ Ինչ-որ համում ենք, անում ենք երկու մասից, երկու շերտից։ Համեմի սերմը, կուրկուման, կուրկուման շատ օգտակար համեմունքը, ու շատ հետաքրքիր համ ունի, հատկապես հավի հետ։ Կարմիր պղպեղ, սխտորը կմարանցենք, սպիտակ գինի ենք անում, սոյայի սոուս և ջուր, հիմա սենց մետ խառնենք, ես էլ հասկանեմ, թե ջուրի ինչքան ենք անելու, հա, ու շատ չանենք էլի։ Ջուրը մեզ կտա սոչնիություն, մի խոսքով ջուրը հասկացանք ինչքան ենք անում, կեսից համերյա, որ սենց շատ պետ չի անել, որովհետև ինքը սա համերը կվերցնի իրա վրա։ Սկիպան հասնը։ Հա։ Իրան ավել լավ չի ծակցիկել դանակով, չէ, որ մարինադը միջը վերջում։ Չէ, հետո որ ծակցիկենք, հետո տապակենք, ջուրը դուրս տալու, ավելի շատ քչորանա էլի։ Օքեյ։ Հիմա այսպես թողում ենք ամենապակասը 1.5 ժամ, բայց ցանկալի է միացելի գիշեր թողենք, որ վայնացվի։ Գոնե 1.5 ժամ պետք է թողենք։ Մեզ մոտ արդեն անցավ 2 ժամ, մարինատից մենք հանել ենք, դրել ենք սալֆետկայի վրա, որ ջուրը է թա ավելնոտ։ Ստեղ եթե սխտոր կամ ինչ-որ մի բան մնում է, կարող եք հեռացնել, եթե ցանկանում եք։ Հիմա կտապակենք, այնուհետև կուղարկենք ջերոց։ Մեզ հիմա պետք է կորկա ստանալ, համեղ կորկա ստանալ։ Իսկ մնացած էփման պրոցեսը արդեն կատարվի ջերոցում։ Օքեյ։ Օքեյ, Ռուբեն, օքեյ։ Մեր ձեթը արդեն տաք է։
կաշվի կողմից։ Պատատում ենք, այո, գեղեցիկ կորկա ենք ստացել։ Այս հետապում արդեն ուղարկում ենք վարարան է, նախորոք 160 աստիճան միացրած, քանի որ կրծքամիսը մեր շատ մեծ է, մեծ է, մոտավորապես կպահանք ընտեղ 15-20 րոպե, ընթացքին հետևում ենք, որ չչորանա։ Սարոպե անցավ, նորից եմ կրկնում, մեր ավի դորշերը մեծ էին, դրա համար երկար թողեցինք։ Միջին չափս եթե լինի, 10 րոպե, 10-12 րոպե, 160 աստիճան տակ նորմալ է։ Հիմա մենք կստուգենք, եթե միջև 70 աստիճան լինի, ավի դորշի համար, նորմալ է 70 աստիճանը։ Յոթանասուն մեկ ու կես աստիճանը, նորմալ է, հիմա ստաները մլում է, բայց սենց աստիճանը։ Եթե չի լում, ուրեմն 10-15 րոպե, միջին չապտը, եթե սենցար մի 20 րոպե, 160 աստիճանը։ Նա մենք թողենք ևս 10 րոպե, որ հավի դորշերը հանգստանան, որից հետո արդեն կարող ենք կտրտել։ Կտրում ենք, տեսնենք ինչ է ստացվել մեր մոտ։ Արյես լույսի տակ պահենք, տեսեք ինչ հյութալի կրծքամիս ստացվել, ըստ թվում է ձեզ արդեն մնացածը պարզ է։ Տեսեք ինչ է վերջ եփված, սոչնի, չէ կիչքան սոգալուսը։